Բարի երեկո Փաստաբանի խորհրդով հաղորդաշարն է եթերում։ Իմ հյուրն է Կոնցերն Դիալոգ Փաստաբանական գրասենյակի խորհրդատու գործընկեր Փաստաբան Սերգեյ Մարաբյանը, մարդ, ով ունի փայլուն իրավաբանական կենսագրություն, ավելի քան 50 հոդվածների գիտական եւ աշխատությունների հեղինակ է, Երևանի Պետական Համալսարանի դասախոս, իրավաբանական գիտությունների թեկնածու, դոցենտ։ Եվ կարևոր եմ համարում նաև նշել, որ դատավորի երկարամյա աշխատանքից հետո նա որոշեց միանալ Փաստաբանական համայնքին եւ ստանձնեց պաշտպանի առաքելությունը։ Բարև ձեզ, պարոն Մարաբյան։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ ողջունել եւ մեր տաղավարում եւ Փաստաբանական համայնքում։ Առաջին հերթին կուզենամ ասել, ինչպիսին է սկիզբը Փաստաբանական գործունեության։ Շնորհակալություն ձեր տաղավարում ինձ հյուրընկալելու եւ գործնական մեծ կիրառություն ունեցող եւ մարդու իրավունքների եւ հիմնարար ազատություններին առնչվող ինստիտուտների վերաբերյալ իմ տեսակետը ներկայացնելու հնարավորություն ընձեռնելու համար փաստաբանի գործունեությամբ զբաղվելու որոշումը բավականին հեշտ է տրվել, այնքանով որքանով իմ մասնագիտական առաջնահերթությունների մեջ այն միշտ եղել է։ Դեռևս 2010 թվականից ես հազդել եմ համապատասխան քննություն, ստացել եմ հավաստագիր, որը հետագայում արդեն դիմումի հիման վրա վերածվեց արտոնագրի։ Եվ այդ ժամանակվանից սկսած միշտ մտածել եմ այդ մասին, պարզապես արդի ժամանակաշրջանում համապատասխան պայմաններ ստեղծվեցին, որպիսի զբաղվեմ մասնագիտական փաստաբանական գործունեությամբ։ Հույս ունեմ, որ կկարողանամ իմ ձեռք բերած փորձը եւ գիտելիքները ներդնեմ ինչպես փաստաբանության ինստիտուտի կայացման եւ զարգացման, այնպես էլ մարդու իրավունքների պաշտպանության գործին։ Այս փուլում ես ամենայն դեպս արդեն ակտիվ ներգրաված եմ Կոնցերն Դիալոգ Փաստաբանական գրասենյակում համապատասխան քրեական վարույթներով փաստաբանական թիմի աշխատանքներին, եւ բավականին հետաքրքիր աշխատանք է փաստաբանի աշխատանքը, որտեւ ավելի շատ էներգիա է պահանջում եւ ավելի շատ կրեատիվ միտք է պահանջում, որպեսզի փաստաբանը կարողանա իրավաբանական պատշաճ օգնություն ցուցաբերել համապատասխան վստահորդներին։ Այնպես որ տեսնենք ինչպես կստացվի։ Ես ավելի քան վստահ եմ, որ հրաշալի է ստացվելու, որովհետև արդարադատություն կերտող դատավորը այո պիտի փաստաբանի պաշտպանի առաքելություններ հենց ստանձներ։ Խափանման միջոցներից ենք խոսելու եւ քաղաքացիների իրավունքների համատեքստում ենք ավելի շատ քննարկելու, սա պարոն Մարաբյան։ Կխնդրեմ առաջին հերթին խոսենք քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով ձերբակալման ինստիտուտի գաղափարախոսությունը ինչումն է կայանում եւ քաղաքացիների իրավունքների ապահովման երաշխիքները որոնք են։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր հարցադրում է, ասեմ ավելին, գործնականում բավականին խնդիրներ առաջացնող ինստիտուտ է, հաշվի առնելով նոր քրեական դատավարության օրենսգրքի արդեն մոտ 2 տարվա կիրառությունը, գործնականում մենք տեսնում ենք բավականին խնդրահարույց հարցեր ձերբակալման հետ կապված։ Եվ ասեմ, որ Վճռաբեկ դատարանը 2 ամիս առաջ կայացրեց մի նախադեպային նշանակություն ունեցող որոշում, որով շատ հարցերի պատասխան տվեց եւ գործնականում հստակ չափանիշներ սահմանեց, թե ինչպես պիտի կիրառվի ձերբակալումը, հատկապես անմիջականորեն ցակած հիմնավոր կասկածի հիմքով ձերբակալումը։ Ուրեմն նոր օրենսգիրքը նախատեսել է ձերբակալման 3 տեսակ։ Առաջինը դա անմիջականորեն ցակած հիմնավոր կասկածի հիմքով ձերբակալումն է, որը 60 ժամ է տևում քննիչի համար, որ պետք է ձերբակալումից հետո մեղադրյալ ներգրավի եւ միջնորդություն ներկայացնի դատարան, եւ 12 ժամ դատավորի համար, որպիսի քննարկի խափան միջոցի հարց։ Այսինքն 60 ժամը լրանալուն պես, եթե միջնորդություն չի ներկայացվել դատարան, հանձը պետք է ազատ արձակվի քննիչի կողմից։ Այս ձերբակալման տեսակ այն հիմնական տեսակն է ձերբակալման, որը որ կիրառվում է գործնականում առավել ինտենսիվ անձի իրավունքները սահմանափակելու տեսանկյունից։ Այս ձերբակալման տեսակը ինքը Վճռաբեկ դատարանի կողմից մեկնաբանվեց որպես ակնայտ հանցագործությունների գործերով ձերբակալում, այսինքն ավելի պատկերավոր ասեմ, հա, փողոցային կամ ակնհայտության պայմաններում կատարված հանցագործությունների դեպքում է ձերբակալում։ Եվ ձերբակալումը հիմնականում իրականացնում են ոստիկանության աշխատողները, ովքեր որ հասարակական կարգի պահպանություն են իրականացնում եւ ֆիզիկապես բախվում են հանցանք կատարող անձին եւ հանցագործության դեպքին որևէ իրավիճակում։ Այդ հանցագործությունները բազմաթիվ են,
կռիվներ, փողոցում, խուլիգանություն, գողություններ, կողոպուտներ, զենք, քաղաքացու կողմից, եթե զենք կրելու դեպքեր են հայտնաբերվում ոստիկանների կողմից, կամ մեքենաները կանգնեցնելուց պարզապես վարչական վարույթ իրականացնելու շրջանակում կարող են հայտնաբերել որևէ հանցագործության հատկանիշներ եւ կիրառվում է անմիջապես ոստիկանության կողմից հենց ձերբակալման այս տեսակը։ Այն որպես կանոն միշտ կիրառվում է մինչև քրեական վարույթ նախաձեռնելը եւ այդ ձերբակալման փաստը ինքն էլ դառնում է արդեն քրեական վարույթ նախաձեռնելու հիմ կառույթ, այսպես ասած։ Եվ կա ձերբակալման երկու այլ տեսակ, դրանք ազատության մեջ գտնվող մեղադրյալի ձերբակալումն է դատարան տանելու նպատակով եւ խափան միջոցի պայմանները խախտած մեղադրյալի ձերբակալումն է կրկին դատարան տանելու նպատակով։ Այս ձերբակալման տեսակները հիմնականում կիրառվում են 24 ժամով, իրենք կարճաժամկետ ձերբակալման տեսակներ են։ 12 ժամը դա քննիչին տրված ժամանակահատվածն է, որի ընթացքում պետք է քննիչը անձին ձերբակալի և ներկայացնի դատարան, և 12 ժամը դատարանի համար հատկացված ժամանակահատվածն է, որի շրջանակում դատարանը պետք է քննի քննիչի միջնորդությունը կալանավորման կամ տնային կալանքի կամ վարչական հսկողության ձևով խափան միջոց կիրառելու միջնորդության հետ կապված։ Ձերբակալման այս երեք հիմնական տեսակներն են, որ կիրառվում են։ Ձերբակալման առաջի տեսակն է, որ առավելապես խնդիրներ է առաջացնում, եւ այստեղ կա օրենսդրական խնդիրներ, չեմ ուզում դրանց անդրադառնալ, հաշվի առնելով, որ մենք քննարկում ենք պրակտիկ ավելի շատ տեսանկյունից հարցը։ Եվ ձերբակալման այս տեսակի կիրառումը հաճախ է գործնականում հանդիպում, որտեղ ձերբակալման հենց այս տեսակն է նախատեսված հանցավորության դեմ որպես առաջին գիծ, որ առաջինն է բախվում փողոցում կամ այլ հանգամանքներում ոստիկանության աշխատողը հանցանք կատարած անձին, եւ այդ պայմաններում է, որ կիրառվում է ձերբակալման այս տեսակը։ Ձերբակալման այս տեսակի հետ միաժամանակ ոստիկանության հնարավորությունն է տրված, որ ձերբակալվածին նաև անձնական խուզարկության ենթարկի։ Այսինքն սրանք այն երկու գործողություններն են, որ ոստիկանության աշխատակիցները իրավունք ունեն իրականացնելու մինչև քրեական վարույթ նախաձեռնելը։ Այս երկու հարկադրական միջոցներն են։ Եվ այս ձերբակալման դեպքում օրենսդիրը նաև նախատեսել է որոշակի երաշխիքներ։ Այ օրինակ անձ իրավունք ունի իմանալ պատճառների մասին, թե ինչու են իրեն ազատությունից զրկել։ Անձ իրավունք ունի կատարելու մեկ զանգ իր կողմից ընտրված անձին։ Անձ իրավունք ունի ունենալու փաստաբան, տեղեկացված լինելու իր իրավունքների մասին եւ մասնավորապես լրելու իրավունքի մասին։ Անձը կարող է ոստիկանությունից պահանջել, որպիսի ինքը ենթարկվի բժշկական զննության, հնարավոր բռնության հետքեր հայտնաբերելու, հետագայում հնարավոր է խոշտանգման դեպքով քրեական վարույթ նախաձեռնելու եւ այլն։ Այսինքն այս փուլում օրենսդիրը նախատեսել է նաև անձի համար որոշակի իրավունքների համակը։ Օրինակ, եթե 6 ժամվա ընթացքում անձին ձերբակալելու վերաբերյալ որոշում չի կայացվում, օրենքի ուժով անձը օգտվում է մեղադրյալի բոլոր իրավունքներից եւ արդեն օրենքի ուժով ինքը դառնում է այն անձը, որի իրավունքները պաշտպանված են, ինչպես մեղադրյալի իրավունքներն են պաշտպանված։ Եվ օրենսդիրը մի կանոն ունի, որ անձի պարտականություն է սահմանում ոստիկանության կամ վարույթ իրականացնող մարմնին, որ անձին գրավոր ձևով ներկայացնի իրավունքների եւ պարտականությունների վերաբերյալ համապատասխան հուշատերթ, որ ձեռքի տակ ունենալով անձը կարողանա ճանոթանալ իրավունքներին եւ պարտականություններին։ Այս առումով նաեւ մի կարևոր սկզբունքային երաշխիք կա նախատեսված, որ եթե հետագայում անձը ներկայացվի միջնորդություն դատարան անձին կալանավորելու վերաբերյալ, դատարանը պարտավոր է ստուգել, թե ձերբակալումը եղել է անմիջականորեն ցակած հիմնավոր կասկածի հիմքով, թե ոչ։ Եվ եթե դատարանը կհաստատի, որ ձերբակալման այս տեսակը սխալ է կիրառվել, մասնավորապես կասկածը չի եղել ակնհայտ անմիջականորեն ցակած, պարզապես մերժում է քննիչի միջնորդությունը եւ որևէ խափան միջոց չի կիրառվում։ Սրանով օրենսդիրը փորձ է արել ավելի մեծ երաշխիք սահմանել անձի իրավունքների պաշտպանության համար, որպիսի ձերբակալում իրականացնող մարմինները հասկանան, սկզնական փուլում եթե անձին ֆիզիկապես ազատությունից զրկեցին ոչ հիմնավոր, ոչ իրավաչափ կերպով, հետագայում կալանքի տեսքով խափան միջոց չի կարող կիրառվել։ Այսա շատ կարևոր երաշխիք է։ Եվ մեկ այլ կարևոր երաշխիք կա, որ
օրենսդիրը սահմանել է, եթե դատարանը ձերբակալման ոչ իրավաչափ լինելու փաստ է հաստատում, դրանից հետո տեղի ունենում որոշակի գործընթաց, ձերբակալման ընթացակարգը խախտած պաշտոնատար անձի նկատմամբ կարգապահական վարույթի տեսքով եւ այլն։ Այսինքն երկրորդ զսպման համակարգն է ներդրած, որպիսի յուրաքանչյուր պաշտոնատար անձով իրականացնում է ձերբակալում, հստակ գիտակցի, որ դատարանի կողմից, եթե ձերբակալումը ոչ իրավաչափ ճանաչվեց, հնարավոր է իր նկատմամբ իրականացվի որոշակի գործընթացներ, այդ թվում կարգապահական պատասխանատվության ենթարկելու։ Խափանման միջոցները սահմանվում են Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով։ Դրանք հարկադրանքի միջոցներ են, որոնք կիրառվում են կասկածյալի կամ մեղադրյալի նկատմամբ քրեական գործով վարույթի ընթացքում նրանց ոչ պատշաճ վարքագիծը կանխելու և դատավճռի կատարումը ապահովելու նպատակով։ Շատ լավ, պարոն Մարաբյան, դատավոր աշխատած ժամանակ դուք կայացրել եք բազմաթիվ դատական ակտեր։ Շատ քաղաքացիների նկատմամբ խափանման միջոցներ կիրառվել են, շատերի նկատմամբ չեն կիրառվել։ Այ ես վստահ եմ, դուք հիմա շատ լավ եւ շատ պարզ կարող եք մեզ բացատրել խափանման միջոցների գաղափարական էությունը, որոնք են խափանման միջոցների տեսակները եւ առհասարակ ինչ են իրենցից ներկայացնում։ Այո, դատավորի աշխատանքի մի մեծ բաժին վերաբերում է խափան միջոցների քննարկման, հատկապես խափան միջոց կալանքի, որտեղ դրանք բավականին տարածված միջնորդություններ են խափան միջոց կիրառելու, եւ դատարանների գործունեությունը, եթե վիճակագրական առումով դիտարկեք, կտեսնեք մեծ ծավալ են կազմում հենց խափան միջոց կալանք կիրառելու վերաբերյալ քննիչի միջնորդությունները։ Հետևաբար, այո, ճիշտ եք նկատել, եւ կիրառել եմ բավականին շատ խափան միջոցներ, եւ չեմ կիրառել բավականին խափան միջոցներ։ Եվ մեր իրավական համակարգի հիմնական խնդիրներից մեկը հենց կալանք խափան միջոցի հետ է կապված։ Իմ ասածը պարզ վիճակագրությունով կարող ենք հաստատել, որ դիտարկենք, կտեսնենք, թե ինչքան շատ են միջնորդությունները եւ ինչքան են կիրառվում։ Եվ ամենակարևորը, եվրոպական դատարանի կողմից Հայաստանի դեմ կայացված վճիռների վիճակագրությունը, եթե ուսումնասիրենք, կտեսնենք, որ բավականին մեծ տոկոս է կազմում հենց կալանքի կիրառման հետ կապված թույլ տրված խախտումները, որոնք մի հետ արձանագրել Հայաստանի վերաբերյալ։ Հետևաբար դա մեր համար իրականում շատ սուր հարց է։ Այսքան չկալանավորել քաղաքացուն, եթե հնարավոր է։ Այո, եւ այս գաղափարը հիմք ընդունելով քրեական դատավարության օրենսգրքի աշխատանքային խումբը գնաց այն ճանապարհով, որ ստեղծեց խափան միջոց կալանքին այլընտրանքային մի շարք այլ խափան միջոցներ։ Հիմա մենք ունենք հետևյալ համակարգը՝ կալանք եւ այլընտրանքներ։ Այլընտրանքներն են տնային կալանքը, վարչական հսկողությունը, գրավը, բացակայելու արգելքը, պաշտոնավարության կասեցումը, դաստիարակչական հսկողությունը, զինվորական հսկողությունը, երաշխավորությունը։ Մոտ 9 խափան միջոցներ կան, եւ օրենսդիրը սահմանել է կանոն, որ դատարան իրավունք ունի կալանք կիրառել բացառապես այն դեպքում, երբ կհերքի այլ խափան միջոցների կիրառման հնարավորությունը կոնկրետ իրավիճակում։ Այսինքն կա դրված հստակ պարտականություն, որ դատարան դու պիտի առաջնորդվես նվազագույնի սկզբունքով։ Պետք է հերթով քննարկել այլ խափան միջոցների կիրառման հնարավորության հարցը, եւ երբ որ հնարավոր չի լինում այլ խափան միջոցների կիրառման, բայց դատարանի երաշխավորել անձի պատշաճ վարքագիծը քրեական վարույթի ընթացքում, գնում է դեպի ծայրահեղ խափան միջոցի, այսինքն կալանքի։ Ինչու՞, որովհետև կալանքը դա ամենախիստ խափան միջոցն է, որը էականորեն սահմանափակում է անձի հիմնարար իրավունքները, ոչ միայն ֆիզիկական ազատությունը, այլ դրա հետ կապված այլ իրավունքներ, ազատ տեղաշարժի իրավունք, անձանց հետ անմիջական հաղորդակցվելու իրավունք եւ այլ իրավունքներ։ Դեպաբար միջազգային փաստաթղթերով եւ դատական պրակտիկայով, ինչպես միջազգային դատական պրակտիկան, այնպես էլ վճռաբեկ դատարանի պրակտիկան, ցույց է տալիս, որ շատ խիստ պահանջներ են ներկայացվում կալանք կիրառելու հետ կապված։ Առհասարակ ինչպես է որոշվում մեղադրյալի նկատմամբ ինչ խափանման միջոց պետք է կիրառվի, կամ կալանքի քննությունը ինչպես է ընթանում։ Տեսեք, կալանքի քննարկումը դե բնականաբար անձը պետք է ձերբակալված լինի, որպեսզի տարվի դատարան։ Այստեղ գործում է անգլիական հայտնի habeas corpus այդ կառուցակարգը, որը
արդեն դարերի վեր կիրառվում է տարբեր նաև Անգլիայում, և հետագայում դա փոխառնվեց արդեն միջազգային դատական մարմինների կողմից, և այսօր ինքը իր ազդեցությունն է գործում նաև մեր իրավական համակարգի նկատմամբ։ Այստեղ գաղափարը նաև, որ անձը պետք է տարվի դատավորի մոտ, որպեսզի դատավորը ստուգի անձին ազատությունից զրկելու իրավաչափությունը և որոշում կայացնի, հետագա ազատությունից զրկելու անհրաժեշտություն կա, թե չկա։ Տեսեք, կալանքի կիրառման կամ այլ խափանմիջոցների կիրառման համար օրենսդիրը նախատեսել է հիմնականում 3 հիմքեր. անձի կողմից փախուստը կանխելը, հանցանքի կատարումը կանխելը կամ օրենքով կամ դատարանի որոշմամբ իր վրա դրված պարտականությունների կատարումը երաշխավորել։ Ինքը խափանմիջոցի իմաստը նա է, որ եթե քննիչի մոտ կան բավարար հիմքեր ենթադրելու, որ անձը կարող է խոչընդոտել գործի քննությանը, վկաների վրա ճնշում կիրառել, ապացույցներ կեղծել, կամ կդիմի փախուստի, կլքի Հայաստանի Հանրապետության սահմանը, այդ դեպքում ինքը ներկայացնում է համապատասխան միջնորդություն, եթե գտնում է, որ կալանք պետք է կիրառել, կալանք կիրառելու վերաբերյալ, եթե գտնում է, որ կալանք կիրառելու անհրաժեշտություն չկա, կարող է այլ խափանմիջոց կիրառել, ինքը ընտրում է այլ խափանմիջոցը։ Այս միջնորդություն ներկայացնելու դեպքում արդեն դատարանում տեղի է ունենում մրցակցային դատավարություն։ Քննիչը պետք է ներկայացնի իր միջնորդությունը և բացատրություններ ներկայացնի, և պաշտպանության կողմը ներկայացնում է իր առարկությունները քննիչի միջնորդության վերաբերյալ, և ներկայացնում է իր բացատրությունները։ Այստեղ ակտիվ դատալսումներ են տեղի ունենում, որի արդյունքում դատարան ուսումնասիրում է նաև գործի նյութերը, եթե կան միջնորդություններ, օրինակ պաշտպանի կողմից կամ մեղադրյալի կողմից, կալանք չկիրառելու, այլ դրա փոխարեն այլ ընտրանքային որևէ խափանմիջոց կիրառելու, որի իրավասությունը դատարանը ունի, այդ դեպքում դատարանը քննարկում է նաև այդ հարցը, և արդեն հեռանալով առանձին սենյակ որոշում է կայացնում, միջնորդությունը քննիչի կամ բավարարում է ամբողջությամբ, կամ բավարարում է մասնակիորեն, կամ մերժում է։ Մերժելու հիմքերից մեկը նշեցի, եթե ձերբակալում իրավաչափ չի եղել, այդ դեպքում մերժում է։ Օրինակ, եթե դատարանը գտնում է, որ անձին մեղադրում է մի հանցագործության կատարման մեջ, որին այդ անձի առնչությունը չի հիմնավորվում, այդ դեպքում ևս պարտավոր է մերժել։ Կամ եթե առկա են քրեական հետապնդումը բացառող հանգամանքներ, դատարանը այդ դեպքում ևս մերժում է քննիչի միջնորդությունը, կամ դատարանը հանգում է հետևությամբ, որ կալանքի կիրառման անհրաժեշտություն չկա, որովհետև դա չափազանց խիստ խափանման միջոց է տվյալ պարագայի մեջ, հետևաբար այս դեպքում արդեն կարող է մերժել ամբողջությամբ, որպեսզի քննիչը այլ խափանման միջոց ընտրի հետագայում, կամ կարող է դատարանը ընտրել նվազմեղմ խափանման միջոց, օրինակ տնային կալանք կամ վարչական հսկողություն։ Թեև պետք է ասեմ, որ եվրոպական դատարանի տեսանկյունից տնային կալանքը և կալանքը դրան գրեթե հավասար խափանմիջոցներ են։ Երկուսն էլ ըստ էության անձին ֆիզիկապես ազատությունից զրկում են։ Այստեղ միակ տարբերությունը նրանում է, որ կալանքի դեպքում անձը փաստացի անազատության մեջ է գտնվում քրեակատարողական հիմնարկի պայմաններում և քրեակատարողական աշխատողների վերահսկողության, հա, ծառայողների վերահսկողության ներքո, տնային կալանքի դեպքում անձի նկատմամբ դրվում է հսկողության համակարգ, էլեկտրոնային հսկողության մեխանիզմ է գործադրվում, և անձին վերահսկում են հեռակակարգով, իր տեղաշարժը վերահսկելով թվայնացված եղանակով։ Միևնույն ժամանակ դատարանը կարող է սահմանափակումներ դնել, օրինակ հեռախոսային խոսակցություն ունենալ որոշակի անձանց հետ, հյուրընկալել որոշակի անձանց և այլն։ Բայց այնուամենայնիվ անձը պարզապես տան պայմաններում գտնվում է նույն անազատության ներքո։ Այո, անազատության մեջ։ Հետևաբար այս առումով իրենք բավականին մոտ խափանման միջոցներ են։ Ասեմ ավելին, վճռաբեկ դատարանը այս պահին սպասվում է, որ պետք է նախադեպային որոշում կայացնի, որտեղ պետք է սահմանի տնային կալանքի և կալանքի կիրառման չափանիշները, որ դեպքում պետք է տնային կալանքով բավարարվել, որ դեպքում տնային կալանքը կարող է փոխարինվել խափանմիջոց կալանքով, հաշվի առնելով եվրոպական դատարանի մոտեցումը, որ դրանք հավասարարժեք խափանման միջոցներ են իրավունքների սահմանափակման տեսանկյունից, այս հարցը շատ սուր դրված է, և վճռաբեկ դատարանը հուսանք մոտ ժամանակներս նախադեպային դիրքորոշմամբ կփորձի հստակեցում մտցնել այս երկու խափանման միջոցների կիրառման չափանիշների համատեքստում։
Խափանման միջոց կարելի է կիրառել միայն այն դեպքում, երբ քրեական գործով ձեռք բերված նյութերը բավարար հիմք են տալիս ենթադրելու, որ կասկածյալը կամ մեղադրյալը կարող է թաքնվել քրեական վարույթը իրականացնող մարմնից, խոչընդոտել դատարանում գործի քննությանը, կատարել քրեական օրենքով չթույլատրված արարք, խուսափել քրեական պատասխանատվությունից և նշանակված պատիժը կրելուց, խոչընդոտել դատարանի դատավճռի կատարմանը։ Այստեղ մեկ կարևոր հանգամանք կա, ինչպես է կիրառվում։ Բոլոր խափանման միջոցների կիրառման առաջնային պայմանը դա նաև որ պետք է լինի հիմնավոր կասկած։ Հիմնավոր կասկածը դա հիմնականում եվրոպական դատարանի կողմից սահմանված հասկացություն է, որը մեկնաբանեց այդ հիմնավոր կասկածի չափանիշները, այնուհետև 2009-10 թվականներից Հայաստանի վճռաբեկ դատարանը իմպլեմենտացրեց եվրոպական դատարանի ձևավորած չափանիշները և հիմա 10 թվականից սկսած արդեն Հայաստանի դատարանների վրա ևս պարտականություն դրվեց այն ժամանակ նախադեպերով, այնուհետև օրենքով ամրագրվեց, որ պարտավոր են դատարանները նախ և առաջ հաստատել հիմնավոր կասկած։ Հիմնավոր կասկածը դա ենթադրում է փաստերի, ապացույցների, տեղեկությունների առկայություն, որոնք վկայում են անձի կողմի ցանցանքի հետ կապը, ինքն որ ինքը առնչություն ունի տվյալ հանցագործության կատարմանը։ Միևնույն ժամանակ հիմնավոր կասկածը ենթադրում է, որ դատավորը պետք է ստուգի, արդյոք անձին վերագրող փաստերը հանցակազմի հատկանիշներ պարունակում են, թե ոչ։ Ոչ թե ամբողջությամբ, այլ նվազ աստիճանով, բայց դատարանը պետք է ստուգի։ Ինչու, որովհետև կալանքը որպես խափանման միջոց, ինքը բացառապես կիրառվում է հանցագործությունների վերաբերյալ գործերով, որևէ այլ իրավախախտման դեպքում անձին ազատությունից զրկելը համարվում է ոչ համաչափ միջոց։ Հետևաբար դատարանները պետք է ստուգեն, արդյոք երևույթ առկա է հանցագործության տարեր, հատկանիշներ, որպեսզի անձին ազատությունից զրկելը համարվի նորմալ։ Դրանից հետո դատարանը պետք է ստուգի հիմնավոր կասկածը, արդյոք կան հիմքեր, որ օրինակ, եթե անձը ազատության մեջ գտնվի, կամ նրա նկատմամբ կիրառվի այլ խափանման միջոց, անձը կդրսևորի պատշաճ վարքագիծ, թե չի դրսևորի պատշաճ վարքագիծ, դա պետք է գնահատվի այս հանգամանքը։ Ընդ որում նախաքննության փուլում այդ հիմքերի առկայությունը պետք է ապացուցի քննիչը, պատճառաբանված ներկայացնի, թե ինչու է ինքը կարծում, որ օրինակ, եթե անձի նկատմամբ կալանք չկիրառվի, անձը կդիմի փախուստի, կամ եթե անձի նկատմամբ չկիրառվի կալանք, անձը կխոչընդոտի գործի քննությանը։ Հետևաբար ինքը պետք է հիմնավորի, դատարանը պետք է ստուգի, արդյոք քննիչը հիմնավորեց, թե ոչ։ Այստեղ մի կարևոր բաղադրիչ կա, որ այդ հիմքերը իրենք կանխատեսական են, դրանք ապագային են վերաբերում, այսինքն կալանք խափան միջոցը կիրառվում է ապագայում անձի մեղադրյալի, հա, ոչ պատճաշ վարքագիծը կանխելու, որպիսի կարողանա քննիչ արդյունավետ քննություն իրականացնել, մեղադրյալը չխոչընդոտի գործի քննությանը։ Այստեղ է, որ գնահատողական հարթություն ենք մենք տեղափոխվում, իսկ ինչ չափանիշներով պետք է գնահատել, արդյոք միայն ենթադրությունը բավարար է անձի նկատմամբ ամենախիստ խափանման միջոցը կիրառելու։ Բացի դա, այստեղ ես կուզենամ նաև հասկանալ այն գաղափարախոսությունը, այն իմաստն ու նպատակը, որ դրված է խափանման միջոցների հիմքում, արդյոք դա ծառայում է նպատակին, իրավակիրառ պրակտիկան առհասարակ ինչ է ցույց տալիս։ Իրականում նպատակը նա է եղել խափանման միջոցների համակարգի, որ հնարավորինս քիչ սահմանափակվեն անձի իրավունքները։ Եթե մենք ամրագրում ենք մեր սահմանադրությամբ, որ մարդը բարձրագույն արժեք է, մարդու իրավունքները անմիջական գործող են և հանրային իշխանությունը սահմանափակված է մարդու իրավունքներով, միևնույն ժամանակ մենք հրճակում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է, որում գործում է իրավունքի գերակայությունը, հետևաբար իրավունքի գերակայության տեսանկյունից մարդը ու մարդու իրավունքները դրանք կազմում են հենց իրավունքի գերակայության առանցքը։ Եվ այստեղ դատարանը ևս մեծ անելիք ունի, որտեղ ինքը հանդիսանում է իրավունքի գերակայության երաշխավոր ըստեյության։ Հիմա ցանկացած նման հասարակություններում, իրավական համակարգերում պետությունները գնում են այն ճանապարհով, որ քանի դեռ անձի մեղավորությունը չի հաստատվի, անձի մեկուսացումը պետք է լինի ծայրահեղ միջոց, բացառություն։ Իսկ եթե մենք բացառությունից անցնում ենք դեպի կանոնի, այսինքն կիրառում ենք խափանման միջոց, պետք է ռեալ հիմքեր ունենանք, որ խափանման միջոց չկիրառելու դեպքում հանրային շահը կտուժի,
այստեղ է, որ գնահատման հարթություն ենք տեղափոխվում։ Եվ այլ ընտրանքները նախատեսվեցին, որպեսզի հնարավորություն տան թե նախաքննական մարմիններին, թե դատարաններին հնարավորինս քիչ կիրառել խափան միջոց կալանքը, այլ միջոցներով ապահովել անձի պատշաճ վարքագիծը։ Իդեպ ասեմ, այստեղ անձի իրավունքների պաշտպանությունից զատ նաև բավականին մեծ տնտեսական բաղադրիչ կա, որտեղ յուրաքանչյուր կալանավորի վրա պետությունը հսկայական գումարներ է ծախսում։ Հետևաբար տնտեսապես եւս ձեռնտու չէ անձանց կալանավորելը, քրեակատարողական հիմնարկում հարկատուների հաշվին պահելը։ Եվ քանի որ ամեղության կանխավարկածյուրով անձը պաշտպանված է, եւ եթե մենք առանց անձի մեղադրանքը հիմնավորելու մեղքը հաստատելու գնում ենք ազատազրկման, իրականում սա պիտի լինի ծայրահեղություն։ Բայց գործնականում այս գաղափարը դեռ ամբողջական չի իրականացվել, կյանքի կոչվել։ Մենք հաճախ ենք տեսնում իրավիճակներ, երբ որ նախաքննական մարմինը ձգտում է խափան միջոց կալանքի կիրառման, սա ունի իր պատճառները։ Սկզնական փուլում, երբ որ անձին ազատությունից զրկվում են, անձը ընկճված վիճակում, հոգեբանորեն ճնշված վիճակում առավել շատ է հակված համագործակցելու նախաքննության մարմինների հետ, տալ ցուցմունքներ եւ այլն։ Հետևաբար նման պայմաններում իհարկե նախաքննական մարմնի համար ցանկալի է ունենալ կալանավոր, որը կհամագործակցի քննության հետ։ Այստեղ է, որ անձանց համար կարևոր է գիտակցեն այս հանգամանքը եւ հենց ազատությունից զրկելու սկզնական փուլում դիմեն փաստաբանի օգնությանը, որպեսզի կարողանան ստանալ որակյալ իրավաբանական օգնություն հնարավոր նմանատիպ համագործակցության ոչ բացառելու նպատակով, ինչու՞ բացառելու նպատակով հնարավոր ճնշումները, բայց պրակտիկայում հանդիպում են դեպքեր, երբ որ իրականում անձնաս նկատմամբ ոչ այն նպատակներով է փորձ արվում կիրառել խափան միջոց կալանքը, որը որ օրենքում ամրագրված է։ Եվ այստեղ նաև դատարանների դերն է էական, որպեսզի դատարանները այդ զսպող օղակի դերը կատարեն եւ չկիրառեն խափան միջոց կալանք այն դեպքերում, երբ որ իրականում դրա անհրաժեշտությունը չկա։ Այնուամենայնիվ ասեմ, օրենսդրությունը նոր է կիրառվում եւ վիճակագրությունը, որ ներկայացվում է հաճախ թե քնչական մարմինների կողմից, թե դատախազության եւ դատարանների կողմից, ցույց է տալիս, որ նվազելու տենդենց այնուամենայնիվ կա, այո, եւ տնային կալանքը արդեն որոշակիորեն սկսում է փոխարինել կալանքին որպես նվազ անձ իրավունքների միջամտող մեխանիզմ, թեև նշեցի, որ եվրոպական դատարանի տեսանկյունից դրանք հավասար արժեք են, բայց այնուամենայնիվ անձի համար ավելի ցանկալի եւ նպատակահարմար է գտնվել ընտանիքի միջավայրում, քան բնականաբար քրեակատարողական հիմնարկում։ Հետևաբար հիմա արդեն նկատվում է դատարանների կողմից բավականին շատ տնային կալանքի կիրառման որոշումներ կալանք խափան միջոցի փոխարեն։ Այլ ընտրանքայինները, այո, կյանքի կոչում են այնուամենայնիվ։ Այո, կյանքի կոչում են, բայց այստեղ մի խնդիր կա։ Իմ մոտ 10 տարիների դատավորի փորձը ցույց է տալիս, որ մենք ունենք մեկ այլ համակարգային խնդիր մտածողության առումով, որ եթե կա մեղադրյալ, պետք է լինի ինչ-որ խափան միջոց։ Հաճախ մենք տեսնում ենք խափան միջոց, թեկուզ ամենամեղ, օրինակ, հիմա տարածված է բացակայելու արգել խափան միջոցը, որը կիրառվում է անձի նկատմամբ, երբ որ ինքը մեղադրյալ է ներգրավում, անկախ նրանից իրականում կան հիմքերը, որ անձը կփախնի կամ չկան հիմքեր, պարզապես քննիչը երաշխավորում է ինքն իրեն, որպեսզի իր դրամատրության տակ այնուամենայնիվ անձին ունենալ։ Այս է խնդիր է, որը կարծում եմ, որ պետք է ժամանակի ընթացքում վերանա, եւ այստեղ թե դատարանները իրականում մեծ անելիք ունեն, թե փաստաբանական համայնքը անելիք ունի, որպեսզի միջնորդություններով, բողոքներով կարողա հասնել նրան, որ ոչ թե խափան միջոց կիրառվեն կանխավարկածի ուժով, այլ իրականում այն դեպքում, երբ որ կան հիմքեր ռեալ անձի պատճաշ վարքագիծը երաշխավորելու։ Խափանան միջոցը փոփոխելը կամ վերացնելը ինչպես է իրականացվում, պարոն Մարապյան, նոր հիմքեր պետք է առաջ գան։ Խափանման միջոց փոխելու եւ վերացնելու հետ կապված բնականաբար գործում է շատ հետաքրքիր կանխավարկած։ Օրինակ, եթե մենք վերցնում ենք այն հանգամանքը, որ ամեղության կանխավարկածով անձը պաշտպանված է, դա ենթադրում է, որ անձի իրավունքները չպետք է սահմանափակվեն, քանի դեռ նա մեղավոր չի ճանաչվել։ Այսինքն գործում է միշտ հոգուտ անձի կանխավարկածը։ Հետևաբար ցանկացած պարագայում խափան միջոցը պետք է կանոնից բացառության սկզբունքով կիրառվել։ Օրինակ, եթե կալանք է կիրառվել,
կալանքի վերացման համար առանձնակի հիմքեր պետք չեն, հակառակը պետք են հիմքեր կալանք պահելու համար կամ այլ խափանմիջոցը կալանքով փոխարինելու համար։ Նույնը վերաբերում է նաև տնային կալանքին, որ կիրառվում է տնային կալանք, պետք է հիմնավորել, որ այլ խափանմիջոցները բավարար չեն։ Հետևաբար ցանկացած պարագայում հոգու տանձի կանոնն է, բայց գործնականում մենք տեսնում ենք, որ փոխվում են խափանմիջոցները եւ դեպի խիստը եւ դեպի նվազը։ Օրինակ կարևոր գործոն է, թե անձը համագործակցում է նախաքննական մարմինների հետ, թե ոչ։ Իմ պրակտիկ դիտարկումներն են ցույց տալիս, որ հաճախ երբ որ անձինք ցուցմունքներ են տալիս, աջակցում են քննությանը, որպես կանոն վարույթ իրականացնող մարմինը գնում է դեպի նվազ խիստ սահմանափակող ավելի մեղմ խափանմիջոցների կիրառմանը։ Կամ երբ որ գործի քննությունը սկզբնական փուլում է ձգտում են ավելի խիստ խափանմիջոցի, քննության ընթացքում երբ որ ապացուցողական բազան հիմնականում ձևավորվում է, գնում են դեպի նվազ խափանմիջոցի կիրառմանը։ Կամ եթե իհայտ են գալիս հանգամանքներ, որոնք բերում են օրինակ անձին առաջադրված մեղադրանքի ավելի մեղմ հոդվածով վերաբերակման, այս դեպքում էլ խափանմիջոցը փոխվում է, այսինքն կարող են լինել եւ փաստական եւ իրավական հանգամանքներ, որոնք հանգեցնում են խափանմիջոցի փոփոխության ինչպես խստացման, այնպես էլ մեղմացման առումով, օրենսդրորեն որպես այդպիսին հատուկ կանոններ չկան, պարզապես ամրագրված է, որ եթե փոխվում են իրավաչափության պայմանները, ուրեմն կարող է փոխվել եւ վերացվել խափանման միջոցը, ինչպես խստացման, այնպես էլ մեղմացման առումով։ Արդեն դատական պրակտիկան եւ քննչական պրակտիկան մշակում է իր չափանիշները, թե որ դեպքում ինչպիսի խափանման միջոց կարող է կիրառվել անձի վարքագծով պայմանավորված։ Բայց պետք է նաեւ փաստել հստակ, որ որպես խափանման միջոցների կիրառման պայման հանցանքի ծանրությունն է վճռորոշ։ Մենք հաճախ տեսնում ենք գործնականում դեպքեր, երբ որ անձի նկատմամբ ընտրվում է խիստ խափանման միջոց, զուտ նրա համար, որ ակնկալող պատիժը ավելի խիստ է, կամ հանցանքը ծանր կամ առանձնապես ծանր է։ Սա ունի վճռորոշ նշանակություն, թեև վճռաբեկ դատարանի նախադեպերով, եվրոպական դատարանի նախադեպերով ամրագրված է, որ դա վճռորոշ նշանակություն չպետք է ունենա, այնուամենայնիվ պրակտիկան շարժվում է այդ ուղղությամբ։ Եվ ժամանակա պետք, որպեսզի այդ իներցիոն մտածողությունից դուրս գա համակարգը եւ սկսի այդ խափան միջոցը կիրառելուց այդքան էլ տեղ չտալ հանցանքի ծանրությանը, այլ գնահատի ռեալ անձի վարքագիծը, ինչպիսին է քննության ընթացքում, ինչպիսին ա եղե դրանից առաջ արդյոք երբևէ մեղադրվել է այդ մեղադրանքի շրջանակներում կամ վարույթի շրջանակներում, ինչպիսի վարքագիծ է ունեցել եւ այլ, այսինքն ռիսկները պետք է գնահատել։ Շնորհակալ եմ սպառիչ պատասխանի ու բովանդակային զրույցի համար, պարոն Մարաբյան։ Եզրափակելով մեր զրույցը, կխնդրեմ ձեր խորհուրդները հղեք մեր քաղաքացիներին։ Ես նախ եւ առաջ քաղաքացիներին խորհուրդ եմ տալիս իրազեկ լինել իրենց իրավունքների մասին եւ հետեւողական լինել իրենց իրավունքների պաշտպանությանը։ Եվ եթե բախվում են բարդ կյանքի իրավիճակի, որտեղ անհրաժեշտություն կա մասնագետի օգնությանը դիմել, ապա խորհուրդ եմ տալիս պարտադիր դիմել պաշտպաններին, որպեսզի շատ ավելի վաղ փուլում իրենք լինեն ավելի պաշտպանված եւ արդյունավետ իրացնեն իրենց այդ սահմանադրական իրավունքները։ Շատ ճիշտ խորհուրդներ են, շնորհակալ եմ ձեզ։ Ես լավ, շնորհակալ։ Փաստաբանի խորհրդով հաղորդաշարներ եթերում կհանդիպենք։